Պետական վերահսկողության ծառայության պետ Դավիթ Սանասարյանի այդ կառույցի նախկին պաշտոնյաների եւ Զորաշեն ընկերության փաստացի տնօրենի գործը դատարան ուղարկելուց մոտ 4 ամիս անց բուն դատաքննությունը մեկնարկեց։ Դատախազ Գևորգ Սարգսյանը գրեթե 2 ժամ ընթերցեց մեղադրական եզրակացությունը։ Դավիթ Սանասարյանը տեղեկնելով, որ իր հետ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող Սամուել Ազյանը փաստացի կառավարում է տարբեր առողջային կազմակերպություններ, որոնք ներգրավված են պետական գումարների գործընթացներում, անտեսելով որոնքով սահմանված արգելքը, վերցինիշ նշանակել է պետական վերահսկողական ծառայության գումարների գործընթացների վերահսկողության վարչության պետի ժամանակավոր պաշտոնատարի պաշտոնում։ Ըստ մեղադրանքի ՊՎՑ պետ Սանասարյանն իր պաշտոնեական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ, չի կատարել ծառայողական պարտականությունները։ ՊՎՑ պաշտոնյաները մեղադրանքի համաձայն միջամտել են բժշկական երկու կենտրոնի համար անհրաժեշտ բժշկական սարքավորումների գնման գործընթացին, որը ցույցում հաղթի իրենց այդ փոխկապակցված Զորաշեն ընկերությունը։ Ես ասում եմ, որ նման բան չի եղել։ Իմ աշխատակիցներին բազմիցս ես հարցրել եմ, որ ինքը կապ ունի կազմակերպության հետ։ Նա ինձ հավաստիացրել է, որ չունի կապ, այնինչ նշված է մեղադրական եզրակացության մեջ, չի համապատասխանում իրականությանը առնվազն իմաստով, որովհետև ես հանձնարարել եմ Սանասարյան, ես խնդրում եմ ուղղակի հարցին պատասխանել։ Մեղադրանքի էությունը ձեզ պարզ է, հասկանալի է։ Մի քանի անգամ նույն հարցը հնչեցնելուց հետո դատավորը վերջապես ստացավ պատասխանը։ Սանասարյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, բայց այս գործով ամբաստանյալներից նա միակն էր, որ դիրքորոշում հայտնեց։ Մյուսներն առայժմ գերադասում են լռել։ Մեղադրանքի վերաբերյալ այս բանն ակնթարթում դիրքորոշում չէր։ Դավիթ Սանասարյանի պաշտպանների գնահատմամբ մեղադրանքն արհեստականորեն մեծացված է։ Ինքը Սանասարյանն էլ արդեն նիստերի դահլիճից դուրս պնդեց, որ իր դեմ ցուցմունքներ են կորզվել։ Կա 2 որոնք է։ Հաստա դա 2 ցուցմունք է, ուրիշ ոչ մի բան։ Սամվել Ազյանի եւ Արսեն Թորոսյանի ուրիշ ապացուցողական ուրիշ բազա իրենք չունեն։ Ազյանը ձեր դեմ խոսել է։ Ես չգիտեմ ինչ պայմաններում, այսինքն ես ինձ ասել են թե ինչ պայմաններում ա եղել։ Իսկ չեք ասի ինչ պայմաններում։ Ես ասել եմ, որ ես այս պահին չեմ ուզում հրապարականացնեմ, դատաքննության ժամանակ խոսեմ։ Իսկ ինչի համար, թե հանուն ինչի կամ ում հորդորով ՊՎՑ պետը հերթական անգամ անուն չհնչեցրեց։ Իսկ լրագրողների հարցին Արթուր Վանեցյանն է արդյոք Սանասարյանն այլ պատասխան տվեց։ Ժամանակին վարչապետին ինքը Վանեցյանի գործողությունների մասին նախազգուշացրել է։ Արդյոք խոսքը հիբրիդային հեղաշրջման մասին է։ Հեղաշրջման մասին բան չեմ ասել, բայց ասել եմ, թե ինչ կոնկրետ ինչ գործողություններ են իրականացվում։ Որտեղ ինչ գործողություն։ Այս պահին չեմ ուզում այդ մասին ասել։ Հիմա Արթուր Վանեցյանը կուսակցություն է բացում քաղաքական Ես Կադիրովի ֆանկլուբի անդամների վերաբերյալ բան չեմ ուզում ասեմ։ Իսկ նախքան բուն դատաքննության անցնելը դատարանը ավելի վաղ մերժել էր Դավիթ Սանասյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու հերթական միջնորդությունը։ Ըստ պաշտպանների ՊՎՑ-ին առնչվող գործն իրավասու չէր քննել ԱԱՑ քնչական դեպարտամենտը, քանի որ 2 մարմինն էլ ներկայացնում են գործադիր իշխանությունը։ Դատավոր Դավիթ Բալայանի համոզմամբ, սակայն էական չէ, որ քնչական մարմինն է նախաքննել գործը, քանի որ դրա օրինականության նկատմամբ վերահսկողությունն իրականացրել է գլխավոր դատախազությունը։ Անայթովանիսյան, Էդվարդ Ասատրյան, Երկին այսօր։